Ονια, εν μέσ Ιησούς Χριστός, αμέν. Χάιν μέσ, ορέλ γίνσες, σούρ πιερίτσι αρούνκο, γέγεσέ αρκαλությունκο, γέριτσιν γάμκο, ορբες εγίνσε βεγρί, εσάτς μέρ χαναπάσο, ούρ μέσ αϊσό, γερθόγ μέσ πάρτις μέρ, ορբες ερ μέκ τόμουχ μερός πάρταπανάτς, Եվ մի տանիրս մեզի փորձություն այլ փրկյայի չարեն, Սիկոյի արքայություն և զորություն և պարգ խավիդանս, ամեն։ Ես ասել եմ, որ ես տեսիք ունեմ, որ կգա օր, որ վստահաբար այստեղ մենք չենք տեղավորվի, ստիպած կլինենք ավելի մեծ տեղ վերցնել մեր երիտասարդական հավաքները կազմակերպելու համար, մի քիչ ենք կգնանք։ Աստված կանի այդ, դեց ասեմ, բայց դուք էլ պիտի ուզենաք, որ այդպես լինի։ Ուրեմն եկեք որոշ մարդիկ, որ այսօր են եկել, իրար ծանոթանանք։ Ես գիտեմ անշուշտ, բայց դուք չգիտեք իրանց։ Ուրեմն աղջիկս եւ փոքր տղաս իրանք ասել են, որ իրանք երիտասարդ են, մեծ են եւ զորով եկել են, իրանք չի վերաբերում, ինքը Խաչատուրը եւ Օլգան են։ Բայց այսօր էլի մարդիկ ունենք, որ անցած հանդիպումների չէ, ոմանք եկավոր չեն եկել։ Զույգերը թռած են, բայց ոչինչ, դեր կգան։ Ուրեմն, սկսենք, որտեղ ձեր մեջ ոնց որ, այսօր տղեկը զարմանալի շատ են, ուրեմն, Մարգարիտա, չէ՞, ուրեմն նա խնդրե, որ դու ասես, ով ես, ինչ ես, Մարգարիտան է, անունդ։ Ես Մարգարիտան եմ։ Ընդեղ ասա երեխեքին, ինձ մի ասա։ Սովորում եմ, ուսանող եմ։ Որտեղ? Ադամնաբուր, Պետական Բժշկական Քոլեջում։ Ոխ մամա ջան, Ադամնաբուր, Շաբագախ։ Աշխատում եմ։ Աշխատում, այո։ Աշխատում եմ, շախմատիստ եմ։ Իսկ քո մասին իրեք բառով ի՞նչ կար ասաս, ես բոլորն ասել են, քեզ բնութագրելու համար։ Օրինակ ի՞նչ կասեր, ի՞նչ ձև ես դու, ասեն, Հագ մարդ ես, բաց մարդ ես։ Բաց մարդ է, պրինցիպիալնի է։ Պրինցիպիալնի մարդ է, հա։ Եվ։ Երկու բառ կար ասարկով ասիդ ասել։ Մարգարիտանա, ուրեմն իմ աղջկա նաև դասընկերուհի հեն էր, դասարանից են եղել։ Բարով ես եկել։ Հիմա այն զինվոր մարդուն գնանք, որը զինվոր ա եղել, բայց արդեն եկել ա։ Ասա զինվոր։ Ում ես նա։ Ես Օֆսետն եմ։ Ո՞վ։ Օֆսետ։ Օֆսետ գեղեցիկ։ Չէ, Գևորգյան։ Հա, դերով ա կարևորը, դերով ա։ Հետո։ Ուսանող եմ։ Ուրեղ։ Դաս պոլիտեխնիկ։ Պոլիտեխնիկի ուսանող ես։ Ինչ կասես քո մասին։ Արտաքին ներքին։ Չկա։ Գորություն չունես։ Լավ, ամենավատ դեպքն է մեր հանդիպած։ Հուսանք, որ գիտեք ինչի, նայեք, նոր եկածներին եմ ասում, շատ կարևոր է, որ մարդիկ ինքնաճանաչողություն ունենան, կարանան իրանք ճանաչել իրանց, եվ ես մեր դասերը դրանա, որպեսի նաև աստված ճանաչողություն ունենան, մարդասիրություն ունենան և այլն, բայց իրանք իրանց պիտի ճանաչեն, լավը կամ վատը իրանց մեջի։ Եվ ուրեմն Հովսեփը ասել չկամ, այսին ինքը չի ասում, բայց շատ նման ես Հովսեփ, ըտենց ասել, դարդա կեսքում, այսօր, ով, Հայկը Հայդուսյան ինչես ներկայացել դու դեմ ես, այո, մի անգամ եկել ա ինքը և ներկայացել ա, հա, և ինչ ես ներկայացել, Հայդուսյան ջան, ես Հնագին եմ, տեսեք ինչ տարբեր մարդիկ ունենք, Ինչ ասես քան դու քարափանում, ինչ ասես գդնում ա, ես տեսել եմ, հին շերտերից ուրեմն, բերումների ա մասնակցում, հետաքրքիր մասնագիտություն ունի, պարում ա նաև հրարքում, չէ, հրարքի երեխեքի նաև պարում ա, հրարքցի ա նաև, իսկ քո անձի մասին ինչ ասես, ինչ ձևի մարդ ես դու։ Գերասեր եմ։ Մենք մեր կուն գերասեր ունենք ընդ Ասաց բար։ Բարի ես թե չար։ Մեջտեղը։ Հա, բարին մենակ աստվածա դու մեջտեղում ես գտնվում, հա, հետո։ Ամուսնացած չես, չունես երեխան ես, ցավոք ամուսնացած չի, լավ, դիլի դու խոսել ես գիտեմ, եկանք հասանք Հրանտին, սինյոր Հրանտ,
Hayır. Ես նրանց նա մայթի ոլորտի ներգրավված չեմ, տասախոս եմ նաև, հետից եմ քննիշանը։ Ինքը անձնավորություն, ինչ կարաս ասես քո։ Ինչ իդեալական է դեպքում մարդը, երբ որ ամեն ինչ իդեալական։ Անա մարդը։ Հա, հետո։ Ոգտվելով նրա խոսածպես, բանը է թողել նաև, ճիշտ ու բանը մոնստենտայինը, իմ մտածելով ես, իրասը Ընկերասեր, չորրորդ ընկերասերը գտանք, որ ես արտահայտությունը ասել եմ, բարք ասո, լավ, հիմա ուրեմն ուզում եմ, ով, դուք չեք խոսացել, մինչև ես մի անգամ խոսացել եք, բայց, երկու անգամ եկել եք, բայց խոսացել եք, հա, գիտեմ, չեք խոսացել, Լավ, գնացինք առաջ, ոչինչ, բայց ասեմ, ունենք օրինակ IT ոլորտի հնագետ, ունենք ուսանողներ բազմաթիվ, ունենք վանկիր, վամպիր, վանկիր, աշխարհի չեմպիոն, աշխարհի չեմպիոն, մարսավոր, հարուստ ուրա, ատամնաբույժ, երգչուհի, տուրիզմի ապագա, բան, լեզու սովորեցնող եւ Ապա դու ինչ ես Տպիր Տպիր էլ ունենք ուրեմն Շինարար Տպիր էլ ունենք շինարար Բաքշոր Դերասան Դերասան այո Էսեք ուրեմն հավաքվել ենք իրականության մեջ ապագա աստվածաբան Այո ապագա աստվածաբան ունենք եւ ունենք նաեւ այդ ինչ է տնտեսագետ ժողը Չէ։ Պոլիտեխնիկ ինչ է դառնալու։ Չգիտի, ես շատ դիմելու ծառում եմ։ Լավ, ուրեմն ձեր մոտ կա աստվածաշունչ, չէ՞։ Հա, Փայդի գործ։ Ուրեմն իր հայրիկը նույնպես գեղեցիկ Փայդի գործ անում։ Խորագրություններով դռներա Փայդի ցարքում եւ այլն։ Սուտ նշանի որոշ բաներ էլ ինքնա արել են։ Եթե տեսել եք։ Լավ, ուրեմն հիմա, հա, ով որ մեծերեք ձեր ձերքը, ես ուզում եմ այսօր մենք մի երկու հատված կարդանք Աստվածաշնչից Դավիթ թագավորի վերաբերյալը, որտեղ այսօր խոսելու ենք մարդու ֆիզիկական ոլորտի մասին։ Ո՞վ է հիշում անցած դասին ինչի մասին է խոսել, որ մարդը ինքնաճանաչողության մեջ ինչ ունի։ 5 ոլորտ կա, որտեղ ինքը արդահայտվում է եւ եթե ուզենանք սահմանել թե մարդը ով է, այդ 5 ոլորտների մասին պիտի մենք խոսենք իր կյանքի։ Ուրեմն այդ 5 ոլորտները որոնք են, ով այսօր։ Ես ասում եմ, ասա։ Սոցիալական, հոգեոր, մտավոր զգացմունքային, ֆիզիկական եւ ամնական։ Բայց ես այլ հերթականությամբ ասեցի, չէ՞։ Ասեցի ֆիզիկական, սոցիալական, ինչ զգացմունքային եւ մտավոր կամ ինտելեկտուալ եւ 5-րդը ասի որ հետո պետք է անդրադառնանք որտեղ 5-րդը հոգեոր նա եւ այդ հոգեորը պիտի պարուրի մարդու այս ոլորտները կյանքի շրջապատի այդ ոլորտները որով ինչ տեղի կունենա իր կյանքի անիվը անձի անիվը անձնավորության անիվը կսկսի շարժվել Ուրեմն որտեղ պետք է լինի թակավորությունների գիրքը, երեխեք։ 5 տակարանի։ 5 տակարանի։ Դե հիմա բա ով է բացի, ով է բացել կամ։ Ես։ Խնդրեմ, Լիլիթ։ Լիլիթ։ 5 աթագավորած։ Առաջին թակավորած 17-ի 6-ից 3-ը։ Կարող ես կարդալ։ Չէ։ Ինչու՞։ Չեմ ուզի։ Յա, չես բացել ուրեմն։ Բացել եմ։ Ո՞վ է կարդալու։ Առաջին թակավորածը։ 5 տականի մեջ ուրեմն ովքեր որին դասերը չեն նայել գնում են եւ նայում են որպեսի աստվածաշունչի հետ կարողանան շփվել 17-ից ո՞վ է կարթա 17-ից հա նա 17 6-ից 3-ը կարթա նրա ազրերի Միրոպե ուշադրի լսեք Կրնապաններ կային, իսկի գունքին ծրնձև ա։ Առաջի թակավորած, հա՞։ Թակավորությունը, հա։ Հա թակավորած, չէ, առաջի թակավորությունը։ Թակավորությունը առաջին։ Ոչ թե առաջի գլուխ, այլ առաջի թակավորությունն էր։
O da kartun. Postaynaganneri glanik bunatir is nera yerkate tege 600 ski hetkor kshrum nerak dinagin ir archevitser entanum na yekav kangnes zain dvets israelatsneri banakin aserov ichu ek mer dem yeles paterasnelum che vor yes aylazgi ev isuk yebraytsiner savogis drukner zer michit entretsek mi mar որ իմ դեմ ելնի, եթե նա կարողանա կրվել իմ դեմ և ինձ սպանել, մենք ձեզ ծառա կլինենք, իսկ եթե ես հաղթեմ ու սպանեմ նրան, դուք մեզ ծառա կլինեք ու մեզ կծառայեք։ Այլազգին ավելացրեց, ահա բացիկ ես այսօր Իսրայելի զորքը խայտարակելու եմ, մի մարդ տվեք և ես ու նա երկուսով մենամարտ ենք։ Երբ Սավուրն ու բոլոր իսրայելացիները լսեցին այլազգու խոսքերը, ահաբեկվեցին, շատ վախեցան։ Գնացեք, հլա չեք կարդացել 13-ի մինչև։ Ուդայի երկրի Բեթլեհեմ քաղաքից եբրացի մի մարդ կար, նրա անունը Եսեր։ Նա մի որդի ուներ, Եսեր 8 որդի ուներ, Սավուրի օրոք նա ծերության ազատ մարդ էր։ Եսեի երեք ավակ որդիները Սավուղի հետ պատերազմի էին գնացել։ Պատերազմի գնացած որդիների անուններն էին Անձանիկ որդունը Եղյակ, երկրորդինը Ամինադաբ և երրորդինը Սամա։ Դավիթը կրտսերներ։ Լավ, հիմա տեսեք, ինչի այս պատմությունը ինչի կարդացինք։ Նյատել Սաղմոսած գիրքը կարդանք ու ես բացադրեմ, Սաղմոսած գիրքի 130, Սաղմոսած գիրքը ուրեմը գտնվում է աստվածաշնչի մեջ տեղում, չէ ֆիզիկական իմաստով որ գտնեք մի անգամից, բացում եք մեջ տեղը։ Ասա աղջիկը։ Իմ անպատարությունները տեսան աչքերը և այդ բոլորը քրդերքում փոխրքում։ Թերեքը դրանք մոլորեցին և չկար մեկը, որ առաջնորդեր դրան։ Ինչ համարքիր պատական եղանքով բարեկամներն ապրեց։ 16 հասար, ուրեմը հիմա լսեք, աստվածաշնչի այդ երկու համարները կարդացի, որը երկու բան է ցույց տալիս, մեկը ինչ-որ մարդու արտաքին տեսք, որը Գողիաթն էր այլազգիներից, հզոր մեծ հասեց անձնավորություն, ասում եմ, որ Գողիաթը 3 մետր հասակ ուներ, 3 մետրանոց էր Գողիաթը, զենքերով, սենց պաներով, մի հոգի իրա զենքերն էր տանում են, ծանր էր էլ իտեց ասենք։ Եվ ահա այս անձնավորությունը գալիս է կանգնում է և ահու սարսափ է բերում ոմանց վրա, Իսրայելի վրա, հա։ Սկսում է ասում հայոյ էր, բանասոտի կով էր, պախետ էր, ճիչ ուներ և այլ լսենց, հա։ Դա հասկանում ես, ուրեմն սա արտաքին տեսքն է իր, և այսօր մենք խոսելու ենք ֆիզիկական ոլորտի մասին, բայց մեր ֆիզիկական ոլորտը Աստված ինքը գիտի, դրա համար Սաղմոսած գրքից կարդացինք, ասում նույնիսկ երբ որ ես ծնված չէի, մորս որովայնում էր և այլն, այնտեղ դու ինձ ստեղծեցի, ինքնա ստեղծել, ինչ որ մենք կանք, ինչպես որ մենք կանք,
իրան հակառակ մի դինար կանգնել մի հատ ուրիշ անձնավորություն փոքր զենքեր գործ երբեք չունեցած հասկանում եք հա զենքեր ընդհանրապես գործ չունեցած են մյուս ախպերները պատերազմ ինքը հոբիվ է բայց հոբիվ է եւ փոքր հասակ մի քիչ տարբերվող այսպես ասեմ մարդիկ նայում են արտաքին տեսքին մարդու երեսին են նայում ոնց որ մեր անցած դասերի ժամը բայց աստված ինքը գիտի թե ինչ ծրագիր ունի ձեզ բրզանից ամեն մեկի հետ նայում եւ աստված գիտի թե դուք ինչ կարող եք անել իրականության մեջ այս աշխարհի վրա հիմա այս երկու համարներից ուրեմն այս մեկը գողություն պիտի մատուցեմ քեզ տեր որովհետեւ սքանչելին քո գործերը սա կոչվում է ոսկեղեն տող ինչ է նշանակում ոսկեղեն տողը ես ասում եմ որ այս տողերը ես հետո այս դասերը կտամ ձեզ սպաց ուրեմն այս ոսկեղեն տողերը կուզեի որ դուք կամաց կամաց սովորեք կանգիր շատ հեշտ է գողություն պիտի մատուցեմ քեզ տեր որովհետեւ սքանչելին քո գործերը հա ուրեմն սքանչելես դու սքանչելեմ ես գողություն պիտի մատուցեն քեզ տեր որովհետեւ սքանչելի են քո գործերը ես ուզում եմ ձեր ուշադրությունը ինչ որ ասեցի այդ ոլորտների վրա ոչ մեր էսի ուրեմն անձի անիվ նայեք խնդրում եմ Հայակի ջան ուրեմն սա գծել ենք մենք սրա պիտի անդրադառնանք Եվ այս անձի անիվի մեջ ասացինք որ ազնվորությունը եթե ուզում ենք ոնց ասեմ այն ոնց է գոչում այդ ինչ է գոչում են բանը որ ասում են սահմանել ասենք եթե ուզում ենք սահմանել ազնվորությունը մենք մեր գործունեության այս 5 ոլորտներ ունենք մեր կյանքի մեջ ֆիզիկական զգացմունքային սոցիալական մտավոր եւ հոգեոր մտավորը նկատի ունեմ ինտելեկտուալ հա այդ բառը կարողացեն ոչ ճիշտ հասկանալ նկարին էկրանի վրա պատկերված է գեղեցիկ ձմեռ այս տարվա մեր ձմեռվա նման ձմեռ է Գյումրի երբ որ երկնքից իջնում են ջրամփաթիլները իրենք շատ են բազում հազարներ են բայց գիտնականները ուրեմն չեն գտել զարմանալի իրար նման փաթիլներ Բոլոր փաթիլները իրարից տարբերվում են։ Ուրեմն նաև գիտնականները մատնա հետք չեն գտել։ Ուրա, հա՞։ Մարդիկ տարբեր են, լավ, մատնա հետքին գնանք։ Մարդիկ տարբեր են, տեսեք, դուք տարբեր եք, բայց դուք յուրահատուկ եք։ Դուք ստեղծված եք Աստծո կողմից։ Մարդը ստեղծված է Աստծո կողմից։ Նայեք մեկի քիթը երկար է, մեկի քիթը փոքր է, մեկը մորուքով է, մեկը շատ մորուքով է։ Մեկը օրինակի համար հրանտը մեծ ոսկորով է, չէ՞։ Հա՞։ Իսկ մեր Հայդոսյանը փոքր ոսկորով է։ Մեկի աչքերը այսօր կապուտ աչքեր չունենք։ Բայց պիգայ։ Պետք է գային։ Հա, բայց մեկը կապուտ աչքեր ունի։ Մյուսը սևամորթ է, մյուսը ճերմական մորթ է, չէ՞։ Նույնիսկ մի ազգի մեջ տենց է։ Ուրեմն բոլորը յուրահատուկ են ստեղծված Աստծո կողմից։ Եթե պատկերացեք, որ Աստված բոլորին ճանաչում է, բոլորին գիտի եւ բոլորին գնահատում է։ Մենք կարող ենք չգնահատենք, մեր համար այլ կարծիք ունենանք, բայց Աստված այլ կարծիք ունենա մեզ համար։ Մեկը ձայն ունի, Մյուսը երկել չի կարողանում։ Հասկացաք։ Մեկը կարող է մեծ, չնայած նայում ենք Մարվինը փոքր է, բայց կարող է քաղաքացող բարձրացնի։ Մյուսը նայում է մի հար բան, բայց կարող է 10 բանի, հասկացաք, մի հարվածից այդպես ասեմ։ Ուրեմն մենք բոլորը զանազան ենք, եւ աշխարհի այս զանազանությունը երբեք օրինակի համար ասեմ հայարփի ջան չի լինի հայարփի աշխարի վրա ու չի եղել հայարփի ոչ թե որ աղջիկ է ցեր դրա համար եմ ասում ասեմ ոչ եղել է ոչ կլինի եւ ոչ էլ կա հիմա հայարփի նման չնայած ինձ կասիք նմանակները կան են ազգագրերի մեջ գրում են բան եւ այլն բայց չկա նույնը գոյություն չունի ուրեմն եթե դուք պատկերացեք որ ձեզանից ամեն մեկի համար աստված ինչպիսի ֆիզիկական բան էլ որ դուք ունենաք
Աստված ձեզանից ամեն մեկից համար մեղելա։ Այսինքն դուք դեռ ծնված չեք, ձեր մոր որովայնին կամ չկա, դեռ մաման էլ չկա, պապան էլ չկա, հասկանում եք, բայց Աստված իր մտքի մեջ ձեզ ուներ, երբ որ դուք պետք է այդ աշխարհ, պիտի լինեք այս աշխարհում, պիտի ապրեք այս աշխարհի մեջ։ Ուրեմն մենք զանազան ենք, ազգերն են զանազան, բայց բոլորը Աստծո համար թանկ են։ Ուրեմն մատնահետքի համար ասեցի, չէ՞, իրար նման մատնահետքերը գոյություն չունեն, նայեք։ Հիմա արդեն բիոմետրիկ չափանիշներ են նայում, աչքերը, չէ, եւ այլն, բիոմետրիան կա, չգիտեմ, հա, այսինքն ավելի ուրիշ բաներ կան ժամանակակից, բայց միանման մատնահետքեր գոյություն չունի։ Ես ուզում եմ ասել, որ առաջին հայացքից, երբ որ մենք որևէ մեկին մասին ուզում ենք կարծիք կազմել, մենք ինչ ենք նայում, տեսնում ենք իրան, չէ՞, դե չատը չէ։ Օրինակի համար, երբ որ մենք նայում ենք մուշեղին, ինչ են կարծում, ինչ կարծիք կարանք իրա մասին ասենք։ Մուշեղ ջան, հա՞, հլա մյատ են, որ ձի տունը ասում եք, ասեք նա իրան։ Ձարձայա, ձարձայա ձեր համար, հետո։ Հետո։ Ճիշտ ասա, մի ֆրծրա։ Ես օրինակի համար, որ նայում եմ մուշեղին, միշտ մտածել եմ, որ ինքը ինչ-որ սարգավակ է, ջերմանը սարգավակ է, մորուքի համար չէ, մորուքի համար չէ, բայց ես էլ եմ դա, չգիտեմ ինչի տես, հա, հա, հետո, օրինակի համար, որ նայում եք Անուշիկին, ինչ կարաք ասեք իր մասին, ուրեմն տեսեք, մենք մարդու համար կարանք ճիշտ բան կազմենք, իր արտաքինին նայելուց կարանք է սխալ եզրակացություն անենք իր ֆիզիկականին նայելով։ Հիմա ձեզ մի բան ասեմ, մենք ունենք ֆիզիկական հատկություններ, օրինակի համար ինչ ֆիզիկական հատկություններ կան, որ կարող են փոփոխվել։ Ուժը։ Ֆիգուրա ասում է։ Ուժը կարող է փոփոխվի։ Դեմքը։ Դեմքը։ Ֆիգուրա։ Ինչ է։ Դարձրու աղջիկ։ Մարդի խոսում են։ Հա։ Կարող է մորոֆետ կան, հա։ Կարող է ամենը կարա փոփոխվի։ Չէ, ամեն ինչ չի կարա փոխվի։ Ասեմ ինչ ես կարա փոխել, հա։ Հա։ Հասակը կարա չփոխվի։ Եթե հաստատվելա չի կարա փոխվել։ Չէ, հիմա ասեք Էլիազարովի սարքը կա, կարան քաշեն ոտները երկար ապրել եւ այլն։ Հա։ Ուրեմն քո հասակի վրա ասում եմ, բան չես կարա ավելացնես Աստված, դու եթե ուզենաս։ Ուրեմն, բայց օրինակի համար ձեր եղունգները կարա՞ք փոխեք։ Հա, բա։ Շիլանի բայց։ Հա, բայց։ Հա, բա։ Միգա բայց եկեք միշտ նա, բայց։ Ուրեմն, դուք ես փոխեք։ Շիլա կանես, բայց դուք ես։ Ձերը չափերը կնաս փոխեք։ Կարա՞ք բարելավեք մաշկը։ Հա։ Այո, հա։ Հա։ Նույնիսկ պլաստիկ ինչ-որ բաներ կան, չէ՞, վիրահատություններ, չգիտեմ։ Ինչ։ Չէ, լսեք, խոսքը նրան չի, որ 25 տարվա մեջ ձեր բոլոր բջիջները փոխվում են, մի հատ բջիջը չի մնում, ամեն 25 տարվա մեջ մարդու մեջ ամեն ինչ դրա մասին չէ, այլ կան բաներ, որ անփոփոխելի են, կան բաներ, որ փոփոխել, աչքերը, չգիտեմ, մի կարակ ասեք հիմնականում, որտեղ կարակ ասեք աչքը օպերացիա են արել, տրանսպլանտացիա են արել, աչք են դրել, ուրիշի աչք։ Հա՞։ Արդագիր գեն են կարան անել։ Բայց ի՞նչ կարան չփոխեն օրինակի համար։ Ձեր ֆիզիկականի մեջ ձեր ծնողների նմանությունը չեք կարա փոխեք։ Չեմ ասում, որ մեկը փող տա, լրիվ դեմքը բանի պլաստիկ վիրահատության ենթարկի ու դառնա ուրիշ բան։ Հիմնականում մենք չենք կարա, ասենք, առանց արտաքին միջնորդության բան փոփոխել։
Բայց մենք մեր մարմինը կարող ենք փոփոխել, ֆիզիկականը կարող ենք փոփոխել։ Ինչպես կարող ենք փոփոխել։ Օրինակի համար մաշկի ինչ-որ խնդիրներ ունի, ոնց կարող ենք փոփոխել։ Ես դի գնալու ինչ-որ հատկանշական միջոցներով։ Բժշկական մեթոդներով, օրինակի համար սնունդի միջոցով, կարգավորման միջոցով կարող ենք բան փոխել։ Հիմա ես չաղ եմ։ Գիտես։ Աբսուրս։ Ուրեմն հիմա ես կարա ինչ-որ բան փոխեմ իմ մեջ։ Դա ասենք։ Հա, ասիկեն ինչի միջոցով, սպորտի միջոցով։ Մեր տղեն Ալեքսը, երբ որ պապը կար, իր պապը, ով որ Միրան մի տարի առաջ է, երևի կամ տարի կես գնաց էս աշխարից, ուրեմն Ալեքսը համբալություն էր անում, պապը չալիկն առնում, գնում էր հետևից, որ սպորտի մեջ բան բարձրացնի։ Աստված չանի, չբարձրացներ, այդ օրը քուն չէր կարող անում մտնել։ Հետևից էր անգնում։ Արդյունք եղավ, որ մի օր առավ աշխարհի չեմպիոն։ Պապու շնորհիվ։ Ուրեմն, բայց ինչ արեց, պարապեց։ Պարապեց։ Ուրեմն, ֆիզիկական իմաստով, ուրեմն մենք կարող ենք փոփոխություններ անել, որոշ բաներ, բայց որոշ բաներ չեն կարա փոխենք։ Լեզուն կարաս փոխես։ Լեզուն կդրեմ փոխեմ։ Կարծում եմ, որ ոչ։ Կդրեմ եմ, բայց չեմ փոխում։ Ես հաստամուսային գերձդ կարաս փոխես։ Ֆիզիկական տեսանելի։ Դե ֆիզիկական էլ։ Հա, վիզուալ շատ բաներ կարանք փոփոխենք, բայց շատ բաներ ասենք մի բացառություն կարա լինի աշխարհի մեջ, բայց ոչ մաշկի գույնը փոխեց ոմն մեկը, չէ՞։ Հա, բայց ոչ բոլորը։ Հա, պիգմենտացիա կարան մաքրեն ինչ-որ բաներով։ Լավ, ուրեմն որոշ բաներ ունենք մեր կյանքի մեջ, որ կարող ենք փոփոխել, եւ այդ դեպի դրականը փոխուցը խլի իմաստով, եթե ուզում եք մի բան դրական լինի ձեր ֆիզիկականի մեջ, ուրեմն դուք երկու բանի, սնունդի, աշխատանքի եւ սպորտի, կամ ոնց ասեմ, ֆիզկուլտուրա ասեմ, հա, այդ բաներով կարող եք փոփոխության ենթարկել ձեր ֆիզիկական շատ բաներ։ Մենք եզակ ենք ֆիզիկական իմաստով, որովհետեւ դուք բոլորը ստեղծել եք հատուկ առողջ կարող եք լինել, ասեցի, սնվելու հանգստին էր մոռացել, հանգստին աշխատանքը հանգստ ապետ նաև եւ մարզանքների միջոցով։ Այո, հիմա կասեք, ես յուրահատուկ եմ, դուք յուրահատուկ եք ուրիշ։ Ես այսօր լսում եմ, թե ամեն մեկը ինչ ասպալիզի մեջ եք, ես ուրախանում եմ, ճիշտ ասած, որ այսքան Եվ նա եկեղեցու շուրջ հավաքվա, եկեղեցի եկել են կամ գալիս են երիտասարդաց միություն, ընդհանուր գաղափարի շուրջ, չէ՞, որ մեր հոգինը Աստված է։ Բայց միաժամանակ, այսինքն մենք ամեն մեկս իրարից տարբերվում ենք։ Ես կուզեի, որ այս փաթիները, որ ձեզ տվել են, մենք նայեք։ Հավատացեք, որ ես որտապել եմ, ես փաթիները բոլոր տարբեր եմ։ Ինչ եմ ուզում, որ եսի ձեր մոտը լինի, որ դուք իմանաք, որ փաթիների նման ամեն մեկը եզակի եք Աստծո առաջ։ Օրինակ, արտաքին տեսքին, երբ որ նայում ես, կարաս խաբվես, Դավիթ թագավորի նկարն այսի, բնօրինակը չի, բայց տենց Դավիթ թագավորը ինքը արտաքինից որ նայում էր, ինքը հրյալել էսպես չէ։ Աշկեն, եթե դուք ձեր կանխա մտածվածությանը նայեք, Դավիթ թագավորը պիտի լիներ սևաչյա, գերքիտ, հա, թուխ մաշկով, բայց հրյաները այդպիսին են, անապատի ժողովուրդ, բայց Դավիթ թագավորը կապուտաչյա էր, գանգրահեր էր, շիկահեր էր նույնիսկ, այսպես ասեմ, սև չէ իր տեսքի մեջ, նույնը, ուրեմն Աստվածաշնչում կան շատ այսպես գեղեցիկ ազնվորություններ, հեղի քահանայի որդիներն են դատավորության ժամանակ, իրանք Իսրայել, բայց իրենք ներսից շատ վատ մարդիկ են, արտաքինից թվում է, թե շատ լավն են, եթե արտաքինին նայեր, ուրիշ կարծիք կունենայ, բայց ներսից իրենք
անարդար մարդիկ են, այսպես ասեմ։ Ուրեմն մենք մեզ ճանաչում ենք արտաքինից։ Եվ մարդիկ, երբ որ առաջին անգամ հանդիպում են իրար, իրանք այդ արտաքին վիճակից են, որ կարծիք են կազմում։ Ես քեզ մի հատ բան ասեմ, օրինակ, անունը իջեցքու։ Իմա։ Հա-հա։ Սուրեն։ Սուրենին նայեք։ Ուրեմն շատ մարդիկ Սուրենի համար կարծիք ունեն, որ ինքը ջղային։ Ջղային մրցի։ Հա՞։ Ջղային ինքն է։ Հասկացա ջղայինը։ Սուրենը ջղային։ Քիչ բարձր մարդ է։ Օրինա։ Ինչի՞։ Երեք օր։ Ձեր կարծիքով։ Ինչ։ Հա։ Եթե շատերի կարծիքով եմ մեղադրելու պերը։ Չէ, չէ մեղադրում։ Ուզում ասեմ, արտաքինից նայում ես։ Բրայ գնում է այսպես, սպորտային շորեր հագած, սպորտային շորերից ինչ կարագի։ Հիշում եմ ես 90-ական թվականի ինչքան գողական կար սպորտիկայի հատ։ Դուրս եմ ասում, հա։ Օրինակ եմ ասում, մեր երկրում դες բան կա, սարքը չկա։ Հա։ Սպորտիվքեն դա այն ապերոների շուրն է, էլի դες ասեմ, որ դե բանը։ Չենք ասեմ։ Օրինակ մարդիկ կարող է կարծիք ունենան։ Բայց երբ որ իրա հետ խոսում ես, առաջին հայացքը ուրիշ է։ Երբ որ իր հետ խոսում ես, հասկանում ես, որ բարի հոգի ունի։ Ես օրինակ դրանց եմ հասկանում։ Դու ասում ես ինչ կարծիք ունես ես տղու մասին։ Ես։ Հա։ Ես։ Մուշակի մասին։ Հա։ Ինչի՞ եմ ասում։ Ասա ճիշտ է իմա։ Ասա ճիշտ է, ասա։ Բուրու։ Բուրու է չէ։ Սիփայսը մայչ է։ Այսինքն որ գնում են օդ սաղին բռնում, հոգևորի բեստեդում սաբադա բոլոց է։ Հասկացա՞ր, այտենց ինչ որ։ Դե բանը դու ասում ես, որ ասեցի։ Հա, ինչի համար։ Սեյավեշ։ Դե դու ինչ է։ Սիփայչես, ինչես։ Սենսեյ։ Չէ։ Այդ ամաշնորթ է կարատեի բանը։ Սամուրայ։ Սամուրայ։ Լավ։ Սենց մի հատ բան հարցնեմ ինձ ձեզ հիմա։ Հա, չգիտեք, համած համած։ Ասիկեն ի՞նչ ա եղել մարդիկ քո արտաքինից կարան ուզեմ ասեմ, որ այլ կարծիք ունենան քո մասին։ Կամ մեկը ասեց քայլում է, ասեց բաներով, հասկացավ, ասեց որ էս մեկին տվեց կսպանի, բայց վախկոտ մարդա։ Կարա լինի պես։ Այո։ Հա։ Ուրեմն փրկությունից այդ իր ֆիզիկական այդ բանի մեջ ինքը վախկոտ է։ Չէ՞։ Կարա լինի թե չէ։ Հա, շատ է մարդկանց ասոցիատիվ հիշողությունն է, որ իրանք ինչ որ մեկին կնվանցնեն, հետո նույն ինչ որ բանը, որ այլ մարդու մոտ այդ ապավորությունը առաջացնի։ Բանը իրանց կարծիքը ձևավորել են նախքին փորձերով։ Այո։ Դու համար միանշանակ էլ չէ տեսքը։ Մեկը կարող է նայել։ Այո։ Լուրջ հայացք։ Ուզեմ ասեմ, նախան մեկը ապրես։ Ապրես։ Այլ բան։ Ես դիա։ Ամեն այդ ֆիզիկա ինչ է ուզածս, ասածս, այսինքն որ ֆիզիկականը կարող է խապուսիկ լինել։ Ընդ որում ֆիզիկականը նաև փոփոխության ենթարկա է։ Մենք կարող ենք փոփոխենք։ Դեպի լավը տանենք։ Ինչ է այս ամեն ինչը ինձի պետք։ Որպեսզի դուք, երբ որ ձեր մասին կարծիք եք ունենում ամեն մեկը, չմտածեք, որ դուք չեք կարող որևէ բան փոխել ձեր կյանքի մեջ։ Օրինակի համար ես նկատել եմ եկեղեցու մեջ մարդիկ կան, որ ասեն, ես չեմ կարա, չեմ փորձում, օրինակ իրանք բարելավել իրենց հոգևոր վիճակը, ֆիզիկական վիճակը։ Դե ես էս եմ ու վերջ։ Այսօր եկեղեցում ես քարոզ եի խոսում, Քրիստոս ասում է եկեք եւ ով որ ծառավա թող գա եւ ես եմ կյանք փոխեմ ինձանից, ես եմ կյանքի ջուրը եւ կբխի իր մեջից կյանքի գետեր, գետեր կբխի։ Այսինքն այդ բխելը, այդ բխելու վրա ուշադրություն դարձնենք, այդ բխելը նշանակում է, որ շարժ գոյություն ունի։ Ջուրը երբ որ բխում է, շարժվում է։ Ինքը չի մնում նույն տեղը, ասես կանգնած։ Ջուրը կարա կանգնած լինի, ամանի մեջ լցված լինի, այն մնա, չէ՞, այնպես։ Բայց երբ որ բխում է, ինքը շարժվում է։ Ուրեմն
ֆիզիկականը մարդկային եւ ընդհանրապես հոգեբանը կա փոփոխության ենթարկվի մտավորներ ամեն ինչը փոփոխության ենթարկվում է մարդու մեջ բայց դուք ձեր ֆիզիկականը կարող եք փոխել երբեք դժգոհ մի եղեք ով է դժգոհ իր մարմնից Բաղը գողեքս է, ինչ, ուտեմ խմեմ լավա, հլմար տրապ պտպած շու տեսնեմ ով ա դժգով, մենակ են են նա դժգով, հայք ինչ ուզեի դու, ուզեի ավելի բոյով է, հասկաց, ուզեի, հետո, օրինակ բոլոր մարդու որ տեսնում են, մարդիկ, հա, նույնիսկ կարող են գաղափար արտաքինից, ինչ-որ գաղափար կազմել իրա ինչ լինելու մասին, որով մարդ տեսնում ես բասկետբոլիստ ա երևի, կամ բալեբոլիստ, չէ, մի կարճինը տեսնում են, ինչ են ասում, այդքան է գետիտակը, շտանգիստ կարալին է սպորտի մեջ, ես ուրեմն տեսել եմ, իհարկե երեք եք նաև բան ասեմ, իհարկե կա նաև սրտի ճիչ, որը մարմնի վրա արտահայտվում է, ես հագուստի հետ կապված եմ ասում, որ բայց միշտ չէ, որ օրինակի համար որոշակի ձև հագնված մարդը ինքը վատ մարդ, ասում բաց հագնված օրինակ, չէ, օրինակ կամ որոշակի ձևի քսված մարդը, արդակ ինչ կսում են հարջքները, ասում եսի մանեթով է, աստատ շատ ուլգար է կսվել, բայց միշտ այդպես չէ, այս մի տոգոսը պաստարում։ Հա։ Մի տոգոսը պաստարում։ Ինչ գիտեմ։ Դու սարիս դու գել ես։ Մի տոգոսը պաստարություն։ Ուզեմ ասեմ, արտաքինը կարա խապուսիկ լինի, բայց դու կարաք նաև փոխեք այդ արտաքինը, դեպի լավ։ Քո մեջ ամեն ինչ քո արտաքինը դուր ա գալիս։ Ճիշտ ասա այդ է։ Ես ասեմ, հա, բայց ասեմ, այն ամենայնի դուր չի գալիս, հա, օրինակ իմ մեջ դուր չի գալիս, ես դեռ չեմ համակերպել, ասկես համակերպված է, դարձրու ինձ, հա, սիրելին, հա, ուրեմն ես սկզբից համակերպված չէի, հասկանում եք, աչէ, համակերպված էի, համակերպված էի, ասում ես լավ եմ ասում ես այսենց, Եթե հասկացա չէ, այդքան էլ լավ չի ես ամեն ինչը, հա, ասա։ Ես ուզեմ համիայեմ, ամեն այդ դեմքի, ինչ-որ քանը լավ կլինի։ Որոշ փոփոխություններ, ունեմ արտաքին ուզում ես, հետո։ Դարուղա չճանաչ եք, հա, լավ, հնենց էլ ասա ասում, դու չես տեսել ինձ էր վիճակում, հետո։ Ես սկզբանը ես ինչ չեմ սիրել, հետո սկսել եմ սիրել, երկու տարվա ընթացքում, ես չեմ կարող։ Եղբայր, քո ամեն ինչը դերասանաբար, լրիվ դու կատարելության եք, հա, կատարելություն, հա, ես մարդկային կատարելությունն եմ, հա, կատոնը մատես, հիմա երեխեք, ուրեմն մենք մարդու մասին ձեր կարծիքով ինչից կարող ենք կարծիք կազմել, Հա, առաջինը արտաքին տեսքից, եթե ասեցինք, որ առաջինը դրանից են կազմում, հետո ուշտը պավորություն է ստանում, օրինակի համար ինձ նայելիս, հա, նախակարծիքը թողմիկով, նախակարծիքը թողմիկով, ուշտը, Եսի ձիկ դուներ ունի։ Լավ, ասա Մարգարիտա։ Ուդո խմող, կեպանով, ուրախ ման։ Լավ չի, որ է կարծիք ունեք իմ ասին։ Ասեք հանայի բասին ավել ավել կարող եք, ասեք ավել ուտո խմող, հետո լավ չի ուրեմ, մեջ ես լավ չի, օրինակի համար,
Հետո ո՞ր որակները կարանք փոխենք, պետք է փոխենք մեր մեջ, ձեր կարծիքով։ Բարձրային որակները։ Բարձի արտաքին էս ֆիզիկական որակներից։ Սոմատիստիկինա։ Հայերենը չեմ դիսկի սոմատիկինա։ Առաջին հերթին ինքնահաշտեցում տեղ ունենա մեր մեջ։ Մենք պիտի հասկանանք, որ մենք Աստուծ, եթե ուզում ենք լավ լինել, մենք պիտի հաշտվենք մեր հետ։ Ապրես, մենք հաշտենք մեր հետ։ Հասկանում ես։ Ես սիրով բառն չափազանցնեմ, թե մենք, հա։ Դու շնորհակալ ես Աստուծ, իրապես, որ քեզ ստեղծել է այսպեսին։ Հա։ Հա։ Մի անես։ Ո՞վ ես լրիվ։ Լրիվ։ Դու։ Ես շնորհակալ եմ ուրամ։ Հա, դի լավ է, դի լավ խոսք է։ Ես քեզ մի բան ասեմ, որ դու շնորհակալ ես, որ կաս։ Բերում հարցնեմ։ Անուշիկ, դու հաշտես քո հետ։ Դու հաշտես քո հետ։ Դու աղջիկս։ Աննա, չեմ հաշտել։ Մեկը մեջ ասում եմ։ Աննա, դու դու հաշտես քո հետ, չէ՞։ Ուրեմն մենք խնդիր ունենք։ Ես ուզում եմ տանեմ դրան։ Դու ասացիր արդեն մի քիչ բանես, դու աղջիկս հաշտես քո հետ։ Դու հլա չես հաշտվել։ Իգրամ։ Հա։ Հաշտ։ Դուք տարի։ Ժամանակար ժամանակ կեմ ես, հաշտեմ։ Այսինքն չես ընդունում դու քեզ։ Ոչ թե ուրիշի հետ հաշտես։ Մի հետ։ Չէ, հաշտես։ Հիմա սա շատ կարևոր մի բան է։ Ես ուզում եմ վերել այն բանին, որ որևէ ֆիզիկական փոփոխություն մարդու մեջ տեղի կարող է ունենա, եւ նաեւ մտավոր փոփոխություն, եթե ինքը հասկանում է, որ ինքը խնդիր ունի։ Այն մարդը, որ կարծում է, որ ինքը խնդիր չունի, ինքը իր կյանքում ոչինչ չի կարա փոխի։ Հասկանում ես։ Օրինակ, ես կուզեի, որ ասիքեն մարդը այդ ինքնահաշտեցումը, ինքնահաշտես բանը ծրտի ձեզանից ամեն մեկը եւ հասկանա, որ դուք խնդիրներ ունեք որոշակի եւ դա փոփոխության ենթակա է, դեր դուք կարող եք դա փոխել ձեր կյանքի մեջ։ Երբ որ սա տեղի ունենա եւ սկսեք դուք գոհանալ Աստծուց նրա համար, ինչ որ դուք եք, ձեր կյանքը փոխվի։ Չեք կարա դուք զայրացած լինեք ինքներդ ձեր վրա, ասեք ինչի եմ ես այսպեսին, ինչու ես չեմ կարողանում փոփոխվել եւ հաշտ սիրել Աստծուն, չի ստացվի։ Որտեղ դուք դժգոհ կլինեք Աստծուց, ով ձեզ ստեղծել է յուրահատուկ ձեր ձևով։ Ամեն մեկից իբրև անձնավորություն, առանձին անձնավորություն, այդ փաթիների նման, որ ուզում եք, որ նայեք անընդհատ, որ երբեք մեկը մյուսին նման չի։ Շատ մարդիկ փորձում են իրենց ֆիզիկական մանրելի մեջ նմանվել ուրիշին, չէ՞։ Մեկը Արնոլդ Շվարցենեգերին, հա, օրինակի համար, մյուսը Բրուս Լիին, մյուսը Դեյն Շանին, երևի թե մարդիկ եկան, հա, օրինակ, բայց իմացեք, որ չի լինելու այդ նմանությունը։ Դուք յուրահատուկ եք եւ Աստված ձեզ ոնց որ իրեն է այդ շնորի մեջ ստեղծել ֆիզիկական առանձին, այդպես ստեղծել է նաև ձեզ։ Հա, այստեղ խաղեր, բաներ կար, բայց չեմ ուզում ես այդ խաղերին անցնել, մյուս դասին անդրադառնամ, դասի մյուս հատվածին, այսի առաջի հատվածն էր ֆիզիկականի մասին, դեր երկրորդ հատվածի մեջ կանցնեմ, որ երկար չտևի։ Շնորհակալ եմ ձեզ, որ եկաք։ Ուրեմն, դա Աստված, որ այդ բարեկամությունը նաև մեր մեջ ստեղծվի, Սուրեն, Մուշեղը Մերուժանից արդեն Մուշեղա դարել, հա, այսպես ասեմ, Լիլիթը տեղում է, Հանաները այստեղ արդեն շատանում են, Սաբանայա դառնում, այսպես ասեմ, դա Աստված, որ այդ բարեկամությունը, ընկերությունը այս հանդիպումների եկեղեցում էր երիտասարդների մեջ ստեղծվի, հա, ֆիզիկական իմաստով։ Աստված Բաղաբան ձեզ բոլորին։ Լավ է եսօր։ Միությունը, միությունը, ուժը խորհրդավոր, մեկ կամք, մեկ սիրտ ու մեկ հոգի մեզ մի
azulok, mi azulok.